hayvan çiz. Hacı canız hayvanlar olsa maçısak hayvan demin. Elendim ben lan. Pıştım ben. Doğurdu Brüşkez. Aşinkin. Aşinkin. Maymun ibra urdun nez buru. Takacan, dumat numarız kabinet uçu giderse inç Brüşkez motes mıtlu. Soğurdu spati imana may Brüşkez canız gağutiz nore merle. Asin es tıhtere taş tora grel tur. Vırpati kağmasım uçotik kağmın. Kalın istora grez Brüşkez. Տղաջան, դու ուզում ես, որ ես օրենքին դեմ գնամ, ես ակնաբույժ եմ, մասնագետ, եւ մինչեւ քո տեսողությունը չստուգեմ, ես չեմ կարող այս թուղթը հենց այնպես ստորագրել։ Լսի, քեզ ինչ եմ ասում, այ բժիշկ։ Ես ի՞նչ վեկալում ես այս թուղթը ու սիրուն ձեւ ստորագրում ես, թե չէ հետ գիտես ինչ կանեմ։ Ուշն է ժողովրին եմ էլի, քեզ ամենավատ բաները։ Արա, այն մեծ մարդու պամպերս, ես սպիտակ խալատիս ես, ա խապնվե։ Արա կը փրթեմ աչքերդ կհանեմ, տեղը պոպոկ կդնեմ, արա։ Եկել ես թե մուտիտներս անեմ քո ռամսերով, այ պրաշլիակ։ Նստած ելարս ես հոպը։ Չէ, հայկական սերիալներ եմ նայում։ Հա, դե որ նայում ես, գովականից էլ լավ տեղյակ կլինես։ Ասեմ քեզ առանց ակնոց լավ էլ տղա է սերվում։ Դե ասա ինչ անենք, անենք, ընկեր ջան։ Նստի են աթորին տեսողությունը ստուգենք, տղա ջան։ Տղա ջան, ձախ աչքը փակի։ Հիմա ուշադիր նայ ու ասա, այստեղ ինչ ա գրված։ Լավ, մի քիչ մեծացնենք։ Այստեղ։ Լավ, գոնե էս ասա։ Տղա ջան, վիճակդ լավ չի։ Դու կարճատես ես։ Ես ո՞րն եմ։ Դե շատ վատ ես տեսնում։ Ձենտր ախպեր, հերիք չի հանգրակ ետե, հմեր դուրս եկավ քյորը։ Դու ես, ընդեր չէ։ Ну вот, пошёл, ты не стоишь, окна.